Առավոտյան լսեցինք արդեն վերջին շաբաթներում սպասվող չարաբաստիկ լուրը։ Ադրբեջանը և Թուրքիան միացյալ ուժերով սպառնում են մեր հայրենիքին, սպառնում են մեր ժողովրդի գոյությանը։ Չարաբաստիկ լուրը լսելուց ժամեր անց մենք արդեն ոչ էինք, Եվ դա համապատասխանը մեր էության, որտեղ մենք համախմբվել ենք հանուն մեր հայրենիքի, հանուն մեր ժողովրդի, մեզ համախմբողը, մեզ միացնողը հայրենիքի և ազգի գաղափարն է։ Մենք միշտ խոսել ենք ազգ բանակի, համաժողովրդական բանակի, պայուսազորը կազմակերպելու, պատրաստ լինելու մասին։ Ցավոք, մեր կոչերը շատ շուտ են արձագանք գտել։ Հազիվ մենք կարողացել ենք մենք պատրաստվել, բայց պատրաստ ենք և սպասում ենք հրամանի, պատրաստ ենք և ասում ենք, ոչ մի քաղաքական հարց, ոչ մի քաղաքական տարաձայնություն չի կարող այսօր մեր միասնականության մեջ որևէ ճեղք քիչացնի։ Մենք ազգովի դեպի ճակատ ենք, մենք ազգովի դեմ ենք դուրս գալու, կուրսք ենք դեմ տալու ճշնամու հարվածներին, մենք պետք է հաղթենք այս պատերազմին, և այս պատերազմը հաղթանակը պետք է նվիրենք մեր եկող սերունդներին։ Մեր սերունդները չպետք է ունենան գոյության, գոյատևման, պահպանման խնդիր իրանց մոտ։ Մեր սերունդները չպետք է վախենան Թուրքիայից, Ադրբեջանից և որևէ ուժից։ Գուցե մենք մենակ ենք, գուցե մենք այս պահին պետք է հենվենք միայն մեր վրա, բայց պետք է հենվենք ամուր, հաստատակամ և դեպի ճակատ, որտեղ հարց է լուծվելու, որտեղ մեր ապագան, մեր ներկան ու վաղվա խնդիրն է լուծվելու։ Մենք պետք է գնանք հասկանալու վճռական, պետք է գնանք առանց հետնալու, պետք է գնանք չվախենալով, պետք է գնանք վճռական համոզումով, որ հաղթելու ենք։ Մենք պետք է կարողանանք ընկերներ այս վիճակի մեջ ցույց տանք, գերխնդիրը սահմանի վրա սպառնալիքն է, գերխնդիրը ճշնամին է, որին պետք է ծունկի բերել։ Մենք չունենք այլ գերխնդիր, այս պահին չունենք այլ գերխնդիր։ Կգա օրը, նորենք հավաքվենք, նորենք քննարկենք խնդիրները, բայց այսօր ունենք մեկ խնդիր՝ ճշնամին ծունկի բերելու։ Ճշնամուն ծունկի բերելու խնդիր ունենք այսօր մենք, և դրան պետք է պատրաստենք։ Եվ մենք իբրև ժառանգորդները Գևորգ Չավուշի, Սերո Բախտյունի, Նիկոլ Դումանի, Արամ Մանուկյանի, Վարդան Դուշմանի, Արթուր Ղարիբյանի, Թադուլ Կրպեյանի, բոլորի, մենք պետք է լինենք առաջամարտիկը, մենք պետք է գնանք առջևից, մեզ հետ տանելով ամբողջ ժողովուրդն ու ազգը։ Մենք պետք է կաղանանք սովորեցնել, որ հայրենասիրությունը գործ է, հայրենասիրությունը ակտ է, գործնեություն է, որ պետք է կատարվի, ոչ թե խոսք է։ Եվ այդ գործի ապացույցը պետք է լինենք մենք բոլորս։ Ասում են, երբ չի մնում երկու ճար, խենթերն են գտնում հնար։ Թո ազգովի խենթանանք, որ այլևս չփորձեն զենքի ուժով մեզ բան պարտադրել։ Թո ազգովի խենթանանք, որ բոլորը հասկանան, որ սա 3 միլիոն ժողովրդի դեմ կռիվ չի, 3 միլիոնանոց բանակի դեմ կռիվը։ Պետք է դա զգան ամեն օր ճակատում, որ սա 3 միլիոնանոց ժողովրդի կռիվ չի, սա 3 միլիոնանոց բանակի կռիվը։
մենք գնում ենք առանց հավակություն ունենալու, որ մենք հարց որոշող ենք։ Մենք գնում ենք Հայոց բանակի հրամանատարության ներքո։ Մենք գնում ենք Հայոց բանակի կարգադրությամբ։ Մենք պատրաստ ենք գնալու եւ ամեն վարկյանը սպասում ենք պաշտպանության բանակի հրամանին, կարգադրությանը։ Մենք գնում ենք չուզելով որևէ խախտում առաջացնել մեր կարգապահության շարքերի մեջ։ Մենք պետք է հասկանանք, որ պատերազմը եւ այս պատերազմի օրերին մենք իրավունք չունենք տշնջալու, մենք իրավունք չունենք դժգոհելու, մենք իրավունք չունենք որևէ հարցից բամբասելու։ Մենք այսօր պետք է միասնականությամբ կարողանանք առաջ շարժվել։ Ընկերներ, առաջին վաշտը պատրաստ է։ Առաջին վաշտը պատրաստ է հենց այս վարկյանին մեկնելու ճակատ։ Երկրորդ վաշտը իր թիկունքից գալիս է, ժամերի հարցը։ Երրորդ ու չորրորդն էլ առաջկա օրերի խնդիրն է։ Մենք պատրաստ ենք ամբողջ կազմով զինվորագրվելու։ Եվ այս հարցում մենք ակնկալում ենք բոլորի նույնանման մոտեցումը։ Մենք ակնկալում ենք բոլորից, որ այս միասնականությունը պետք է գործնականում հարգվի եւ ուղղություն դառնա։ Բոլորս պետք է հասկանանք, մենք պետք է միասնաբար հաղթենք այս պատերազմին։ Ձեր ինքներ, ես վստահ եմ, որ մենք այս մեր քայլի մեջ մենակ չենք։ Հարյուրավոր են, հազարավոր են նաև նրանք, որ կուզեին կազմակերպվեին իբրև կամավոր մասնակցելու այս պատերազմին։ Կամավորներից պետք է ուզեմ Հանրապետություն 30 հասցեում, Հայաստանի Հայաբանդաշնակշան Գերագույն Միջնշենքում, կամավորական շարժում գրասենյակում ներկայանալ եւ արձանագրվել, որ շատ արագ պետք է կազմակերպենք անհրաժեշտ եւ մեկնումը դեպի ճակատ։ Դայր պետք է կարողանանք։ Ընկերներ, մենք այսօր մեր երթմանը հավատարիմ մեկ իրավիճակի մեջ ենք։ Կամ մենք երբեր երթումը կատարում ենք, կամ մենք մեզանից պետք է հուսախաբ լինենք։ Մենք զինվորագրված ենք իսկ սպանել այս երկրի եւ այս ժողովրդի ազատագրության դատին։ Մենք զինվորագրված ենք միշտ, թե խաղաղության, թե պատերազմի ժամանակ ծառայելու այս հայրենիքին ու այս ժողովրդին։ Այս եկելը պահը, որ բոլորս միասին ձենի ձեռք պաշտպանենք հայրենիքը եւ կարողանանք իրապես ստեղծենք ապահով երկիր, ապահով ապակա մեր ժողովրդի եւ մեր սերունդների։ Ով առաջ, հաջողություն։